Հայաստանի նոր վարչապետի ընտրությունից հետո ոչ ուշ, քան 20 օր հետո ձևավորվելու է Հայաստանի նոր կառավարությունը, իսկ յուրաքանչյուր նոր կառավարություն բերում է փոփոխության գոնե կառուցվածքային ստորաբաժանումներում, մարմիններում եւ անվանումներում։ Հայաստանի նոր կառավարության մասին միայն հայտնի է, որ ներկայիս 18-ի փոխարեն ունենալու է 17 նախարարություն։ Կառավարությունը կազմված է վարչապետից, առաջին փոխվարչապետից, երկու փոխվարչապետներից եւ 17 նախարարներից։ Ավելորդը Վաչե Գաբրիելյանի ղեկավարած միջազգային տնտեսական ինտեգրման եւ բարեփոխումների նախարարություններ։ Այս նախարարությունը գոյության կարճատև շրջանում 4 տարուց էլ պակաժամկետում աչքի չի ընկել ոչնչով, բացի տարածքային վարձակալության համար պետ բյուջեից ահռելի մոտ 25 միլիոն դրամ գումար դուրս գրելուց։ Ու թեև անվանումը ենթադրում էր միջազգային լայն համագործակցություն, սակայն նախարարի մասնակցության միջոցառումները հիմնականում տեղի են ունեցել Եվրասիական տնտեսական միության շրջանակներում։ Կառավարությունն էլ չի շղթում, որ նախարարություն փակել բացել է միայն քաղաքական նպատակահարմարության հարց։ Ընդհանրապես նախարարությունների ցանկը, կազմը, դա միշտ քաղաքական նպատակահարմարության խնդիր է։ Գույություն չունի հստակվել լուծություն, թե մեր երկրի բնականոն գործունեության համար քանի մարմին է պետք։ Մեր իշխանություններին հետաքրքրում է միայն քաղաքական նպատակահարմարությունը։ Կարելի էր արդյոք Սփյուռքի նախարարությունը միավորել մեկ այլ նախարարության, թե իհարկե կարելի է։ Քաղաքական նպատակահարմարություն, որը կարող է վաղը պահանջել ֆինանսների նախարարության փոխարեն համանման վարչություն որևէ նախարարության կազմում, որևէ հստակ մեկնաբանություն առ այսօր չի տրվել, թե Հայաստանի ինչին են պետք մեկ առաջին և երկու հասարակ փոխվարչապետերի պաշտոնները։ Առաջին փոխվարչապետի պաշտոնի ստեղծումը բացատրվում է Կարեն Կարապետյանին չնեղացնելու անհրաժեշտությամբ։ Նկատենք, որ մեր կառավարությունում կառուցվածքային անհասկանալի և որևէ կերպ չհիմնավորված փոփոխությունները ընդունված գործելավոճ է։ Ժամանակին շատ քննարկվեց, թե ինչու Սերժ Սարգսյանի 2014 թվականի ապրիլի 30-ի հրամանով պետական եկամուտների կոմիտեն միացվեց ֆինանսների նախարարությանը։ Այս որոշումից 4 օր առաջ պեկնախագահ Գագիկ Խաչատրյանը նշանակվել էր ֆինանսների նախարար և իշխանությունները չէին էլ թաքցնում, որ այս փոփոխությունը հենց նրա համար է արվում։ Տպավորություն էր, թե Գագիկ Խաչատրյանը պետեկամուտների կոմիտեն իր հետ տարավ։ Երկու տարի անց, սակայն, երբ Գագիկ Խաչատրյանն այլևս իշխանությունների ֆավորիտների ցուցակում չէր, ֆինանսների սուպերնախարարությունը բերվեց նախքին տեսքին, պեկն առանձնացվեց ֆինանսների նախարարությունից։ 2014 թվականի ապրիլի 30-ին նախագահի հրամանագրով ճարտարապետության պետական կոմիտեն միացվեց քաղաքաշինության նախարարությանը, իսկ 2016 թվականի հոկտեմբերի 8-ի հրամանագրով քաղաքաշինության նախարարությունն ինքը դարձավ կոմիտե։ Կառավարման համակարգի արդյունավետության բարձրացման նպատակով տարածքային կառավարման նախարարությունը 2014 թվականի նոյեմբերին միացվեց արտակարգ իրավիճակների նախարարությանը։ 2016 թվականի մարտի 17-ին ընդամենը 1.5 տարի էլ չաշխատած առանձնացվեց նույն հիմնավորմամբ՝ կառավարության համակարգի արդյունավետության բարձրացում։ Իրականում պարզապես պետք էր կոալիցիա մտած հայ հեղափոխական դաշնակցությանն ապահովել պաշտոնով, այսինքն պետության արդյունավետ կառավարման գաղափարը զոհ գնաց քաղաքական նկարտումներին։ Խորհրդարանում այդ ժամանակ բուրն էին այս հարցի շուրջ քննարկումները։ Քանի ամիս առաջ միավորում ենք, հիմա բաժանում ենք, հասկանում եք, հիմնավորումներ չկան։ Այս դեպքում հիմնավորումներ չկան, բայց եթե հաջողություն գտնենք, այսինքն որ դուք դարձաք, դուք եղաք անհատական իրավիճակների նախարար եւ դարձյալ առանձնացվեց, այսինքն այս ժամանակ արդեն ներողություն, ներողություն, ուրեմն արտակարգ իրավիճակների նախարարությունը ստեղծվել է եւ մինչեւ հիմա քանի տարի արդեն ստեղծվել է, որպեսզի դուք դառնաք նախարար։ Ես ուզում եմ հասկանամ լրագրողի իմ հետ բանը վեճի մեջ է մտնում, թե հարց է տալիս։ Դուք մտնում եք կոալիցիա։ Ես նորից եմ բացատրում, նորից բացատրում եմ հստակությունը, ուրեմն լավ, արտակարգ իրավիճակների նախարարության ստեղծման բոլոր հիմնավորումները կան։ Եվ դա ներկայացված է տարբեր երկրներում նախարարությունները կան։ Այս դեպքում մենք ներկայացնում ենք եւ ասում ենք, որ մի քանի ամիս առաջ ստեղծել, այնուհետեւ նորից տալանջատել, ինքը գործընթացը չեն գտնում ճիշտ։ Կարելի է օրինակ կրթության եւ գիտության նախարարությունը առանձնացնել եւ ինչպես տարիներ առաջ դարձնել կրթության նախարարություն, լուսավորության նախարարություն, Աշոտյանին նշանակել լուսավորության նախարար, իսկ Լևոն Մրգերչյանին կրթության նախարար։ Կարելի է կիսել նաև մարզերը։ Կարելի է, չէ՞։ Թող լինի առանձին Արագածի մարզ եւ առանձին Ոտնի մարզ։ Եվ մենք կունենանք, թող լինի առանձին Գեղարի մարզ եւ առանձին Ունիքի մարզ։ Թեև էկոնոմիկայի նախարարության կազմում կար զբոսաշրջության վարչություն, բայց 2016 թվականի հոկտեմբերի 8-ին ստեղծվեց զբոսաշրջության պետական կոմիտե, իսկ 2017 թվականի հունիսի 29-ին էլ զբոսաշրջության զարգացման հիմնադրամ։ Հիմնավորվեց, թե պետք է քաղաքականության մշակողն ու իրականացնողը տարբեր լինեն։ Արդեն Կարեն Կարապետյանի նշանակումից հետո կառավարությունը չգիտես ինչու որոշեց, որ պետք է նախարարությունների ողջ աշխատանքը Երևան նախարարության անվան մեջ։ 2016 թվականի սեպտեմբերի 13-ին դառնալով վարչապետ, 10 օր անց Կարեն Կարապետյանը նախարարությունների անունները փոխեց եւ ուղարկեց ազգային ժողովի հաստատմանը։
փոփոխությունները հետևյալն են. Առաջինը էկոնոմիկայի նախարարությունը վերանվանել տնտեսական զարգացման և ներդրումների նախարարություն, երկրորդը տրանսպորտի և կապի նախարարությունը վերանվանել տրանսպորտի կապի և տեղեկատվական տեխնոլոգիաների նախարարություն, հաջորդը ուրեմն էներգետիկայի նախարարությունը և էներգետիկայի և բնական պաշարների նախարարությունը վերանվանել էներգետիկ ենթակառուցվածքների և բնական պաշարների նախարարություն և առաջարկում ենք հանել քաղաքաշինության նախարարությունը։ Ստացվեց, որ մեր կառավարությունում տնտեսությունում առկա խնդիրների հիմնական պատճառն այն է, որ գերատեսչության անվան մեջ ամբողջությամբ ներառված չէ կատարելիք աշխատանքը, չէր կարող լինել էկոնոմիկայի նախարարություն և զարգացնել տնտեսությունը կամ ներդրումները, ուստի պետք է անպայման կոչվեր տնտեսական զարգացման և ներդրումների նախարարություն։ Հավանաբար Կարեն Կարապետյանը մտածել էր, որ Հայաստանում ներդրումների շարունակական նվազման պատճառն այն է, որ ներդրողները չգիտեին, թե որ նախարարության միջոցով անել դրանք։ Օտարերկրյա ներդրումների վերաբերյալ ամբողջ տեղեկատվությունը, աշխատանքները, հա, այսպես ասենք, օտարերկրյա ներդրողները ներգրավելու և գտնելու, միշտ էլ իրականացրել է էկոնոմիկայի նախարարությունը։ Ու եթե այսօր մենք ավելացնում ենք դրան նաև ինչ-որ այդպես ներդրումների, էական ինչ անվանումներ ենք մենք կպցնում նախարարությունների հետերից, դա ընդամենը այսպես կարող բովանդակությունն ավելացնում, թե այդ նախարարությունը ինչով էր զբաղված մինչև հիմա, հա, ու ասենք դրանից հետո ինչով է զբաղվելու, որևէ փոփոխություն, որևէ այսպես ազդեցություն տնտեսության վրա, դա բնականաբար ունենալ չի կարող։ Ի դեպ, անվանափոխության ժամանակ էկոնոմիկայի նախարարն Արծվիկ Մինասյանն էր, որը դեմ էր անվանափոխությանը։ Բովանդակություն կա, ուղղվածություն կա, բայց դա չի նշանակում, որ եթե էկոնոմիկա մնար, ուղղվածությունը չկար, որովհետև էկոնոմիկայի մեջ մտնում են բոլորը, ամեն ինչը, ինչ որ կապված է մարդկանց պահանջմունքների և ռեսուրսների սահմանափակվածության պայմաններում որոշումներ կայացնելու հետ։ Կամ ասենք, հանրապետական կուսակցությունն առաջարկում էր Սփյուռքի նախարարությունն անվանել Սփյուռքի և Հայրենադարձության նախարարություն։ Առաջարկում եմ կառավարությունը քննարկման առարկա դարձնել իմ հետևյալ առաջարկը, որպեսզի Սփյուռքի նախարարությունը վերանվանվի Սփյուռքի և Հայրենադարձության նախարարություն։ Եթե Հայրենադարձության նախարարություն կոչվի, Հայաստանից տարեկան 40 000 մարդ կազմող արտագաղթը կդառնա նույնքան ներգաղթ, չէ՞ որ Հայրենադարձության համար պետք է անվանափոխված էկոնոմիկայի նախարարությունը, առանձնացված տարածքային կառավարման և զարգացման նախարարությունը, դեռևս չանվանափոխված աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունն ու մյուս կառույցները քաղաքացիների վերադարձի համար հող նախապատրաստեն, գոնե փոքրինչ բարեփոխելով երկիրը յուրաքանչյուրն իր ոլորտում։ Այս բոլոր փոփոխությունները նաև ժամանակատար և ծախսատար գործընթացներ են։ Կառավարության յուրաքանչյուր նիստի ժամանակ օրակարգ են բերվում որոշումներ, այսինչ փաստաթղթի մեջ էկոնոմիկա բառը տնտեսական զարգացման և ներդրումների բառով փոխելու կամ տարբեր ժամանակներում անվանափոխությունները փաստաթղթերում փոփոխելու մասին։ Նույն միջազգային տնտեսական ինտեգրման և բարեփոխումների նախարարությունը մտնելու է մի քանի նախարարությունների կառուցվածքի մեջ։ Սա նշանակում է նոր ստորաբաժանումներ, անվանափոխություններ, թղթաբանություն, ծախսեր, ժամանակի կորուստ։ Եվ քանի դեռ Հայաստանում կառուցվածքային փոփոխություններն իրագործում են ոչ թե համակարգի արդյունավետության իրական բարձրացման, այլ կոնկրետ անձանց պաշտոններով բավարարելու դրդապատճառներով, կամ ինչպես իշխանություններն իրենք են ասում քաղաքական նպատակահարմարությունից ելնելով, դրական տեղաշարժերի սպասել պետք չէ։